Արտակարգ թողարկումը շարունակվում է եւ ֆայզ վարկյաններին էլ պետք է նշեմ, որ հանրային միջոցառումների ժամանակ տեղի ունեցողին կանդրադառնան ոստիկանության կողմից քաղաքացիներին բերման ենթարկելու դեպքում, քաղաքացիներին առաջին իրավաբանական անվճար օգնություն տրամադրելու նպատակով փաստաբանների պալատում փաստաբանների խումբ էր ձևավորվել։ Իհարկե, բավականին աշխատանք է տարվել եւ եթե փաստաբանները այս հարցում օգտակար չլինեին, հնարավոր է եւ այլ արդյունքների հասնեինք եւ 3 ժամից ուժ ժամից ավելի այնտեղ կգտնվեին։ Թեմայի շուրջ կխոսենք փաստաբան Արսեն Մկրտչյանի հետ, բարի երեկո, պարոն Մկրտչյան։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերքի համար։ Ձեզ ենք շնորհակալ հյուրընկալվելու համար։ Նախ գնահատենք այս օրերի աշխատանքները, նաև ոստիկանների գործողություններն ու փաստաբանների հակադարձումը։ Ամեն դեպքում գուցե եւ իմ տպավորությունները սուբյեկտիվ լինեն, որովհետեւ այս անգամ ի տարբերություն Սարի թաղի դեպքերի ես շատ ակտիվ մասնակցություն չեմ ունեցել, ընդամենը 8 դեպք է եղել, որով որ ես անձամբ մասնակցել եմ, իրավաբանական օգնություն եմ ցույց տվել այն խմբի կազմում, որը որ փաստաբանների պալատի կողմից ստեղծվել էր, եւ ասեմ, որ 8 դեպքն էլ եղել են կապված նրա հետ, որ բերված բերման ենթարկվածները հարցակննվել են որպես վկաներ եւ ազատ են արձակվել անմիջապես ոստիկանության բաժնից։ Ասեմ, որ համեմատական առումով, եթե նորից զուգահեռներ անցկացնենք նախորդ եւ այնպես ստացվեց, որ հիմնական մասը 4 հոգուն ես նոր նորքի բաժնում է իրավաբանական օգնություն ցույց տալիս, անհամեմատելի տեղաշարժ կար դեպի դրականը, որովհետև Սարի թաղի դեպքերում ուղղակի բերման ենթարկվածները բռնության հետքերով էին, վատ պայմաններում էին պահվում, անգամ զրկված էին ջուր խմելու, նրանք կային անգամ խոշտանգման դեպքեր, այս անգամ համենայն դեպս այն անձանցում հետ, որ ես եմ առաջվելուն, որ ես եմ իրավաբանական օգնություն ցույց տվել, բոլորը ասում էին, որ ոստիկանության կողմից բավականին նորմալ վերաբերմունքի են արժանացել, դե բնականաբար ոչ մեկի դուրն էլ չի գալիս, որ իրան բերման են ենթարկում, բայց համենայն դեպս նորմալ վերաբերմունք ասած արդեն բերման ենթարկելուց հետո։ Եվ ասեմ, որ ինչպես որ պատկերացնում էինք, այդպես էլ եղավ, բոլորը հարցակննվեցին որպես վկաներ եւ ազատ հարցակննվեցին։ Հետագայում իհարկե գիտենք, որ կա հատուկ քնչական ծառայությունում հարուցված քրեական գործ, որի որ դատական ապական ինձ ճիշտ ասած այս պահին շատ մշուշոտ է թվում, բայց ամեն դեպքում հետևանքներ չունեցավ քաղաքացիների համար։ Ոստիկանության գործողությունները այս անգամ հանդուրժողականությամբ կարող էր իրականացվել եւ իրականացվեց, ճիշտ է։ Գիտեք, մենք փաստաբաններս շատ ժամանակ օբյեկտիվ չենք, եւ երբ որ զբաղված ես կոնկրետ անձի պաշտպանությամբ, միայն մի անկյունից ես դիտարկում իրադարձությունները, չես կարողանում լինես օբյեկտիվ, որտեղ դու ի սկզբանե պետք է սուբյեկտիվ դինես, դու պաշտպանում ես մի կողմի իրավունքները եւ շահերը, եւ շատ ժամանակ մոռանում ես եւ չես էլ կարող, պետք էլ չի, որ քեզ դնես այդ մյուս կողմի ոստիկանի տեղը, բայց եկեք ձեռքներս դնենք խղճի վրա եւ ասենք, որ այդ ոստիկանի վիճակն էլ շատ ժամանակ ավելի ծանր է լինում եւ չկա անվճար ոստիկանին իրավաբանական օգնություն ցույց տվող փաստաբանը։ Խմբերը կազմակերպվում են քաղաքացիների համար, իսկ ոստիկանը իբր թե կառույցի կողմից է պաշտպանված, բայց այդ պաշտպանությունը իմ կարծիքով բավական չի։ Մարդիկ են նյարդերը տեղի են տալիս անհավասարակշռված գործողությունների դեմ, իրենք էլ են երբեմն, այո, օրենք են խախտում, այո, չպետք է այդպես լինի, բայց փաստված մարդ են, դա տեղի է ունենում։ Զուգահեռները ես կարող եմ անցկացնել միայն Սարի թաղի դեպքերի հետ, մոտակա ոնց որ ասած դեպքերը, որոնց հետ երևի թե կարելի է համեմատել, բայց մեծ հաշվով սարեր ու ձորերի տարբերություն կա։ Այսօրվա նշանակման մասին ինչ կասեք Վալերի Օսիպյանին։ Ճիշտ ասած, եկեք այսպես պայմանավորվեմ, լինեմ անկեղծ, եթե ես լինեի նշանակողը, ես կնշանակեի ուրիշ անձի։ Օրինակ մնացական Բիչախչյանին ես կնշանակեի, բայց եթե նայենք այն
իրադարձությունների այն լույսի ներքով, որոնք որ տեղի են ունենում, ինչի համար, որտեղ ես իրավաբան եմ, ես կգնայի դեպի իրավաբանի, ասենք, որին որ լավ է, ես տվեցի մի անուն, որով որ հպարտանում եմ, երբ որ նա ասում է իմ ընկերն է, ես ուրախ եմ նման ընկեր ունենալու, բայց այնպես չի, որ Վալերի Օսիպյանն իմ ընկերը չի, կամ ես համարում եմ սխալ իր նշանակումը, Աստված տա իր մոտ թող լավ ստացվի, շատ կուզենամ, որ իր մոտ լավ ստացվի, իհարկե Վալերի Օսիպյանը առելի մեծ տանջանքներ է անցել, ցանկացած ցուցար այդքան չի տանջվել, որքան որ Վալերի Օսիպյանն է տանջվել, երևի թե ամենաշատ վստահությունը ներկայիս գործող վարչապետի համար ներշնչելա Վալերի Օսիպյանը, սկսած Էլեկտրիկ Երևանի ժամանակից, և ոչ միայն Էլեկտրիկ Երևանի ժամանակ, ցանկացած իրարանցում, ցանկացած, ինչի չեք ասում, գունդը գրավելու օրերից, ի վերջո նա նվիրված ոստիկան է, ի վերջո նա ոսկի անձնավորություն է, փայլուն սպա է, և ես կարծում եմ, որ թող Աստված իր հետ լինի և լավ ստացվի իր մոտ։ Հիմա առաջարկում եմ մի տեսանյութ դիտենք, ոստիկանությունում խորհրդակցություն է տեղի ունեցել, տեսանյութը դիտենք, որոշիցը կվերադառնանք և կշարունակենք մեր զրույցը։ Մայիսի 11-ին ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը խորհրդակցություն անցկացրեց ճանապարհային ոստիկանության ղեկավարության և անձնակազմի հետ։ Մեր համակարգացիները ուզում են մեզ մեր մեջ տեսնեն լավ գրագետ բարեխիշ ոստիկանի։ Դրա համար մեզանից պահանջվում է շատ կարճ ժամանակում են, ինչ որ մենք ձեռք ենք բերել, այո, մենք ունենք ձեռքբերումներ, և այդ ձեռքբերումները ոչ թե մենք պետք է միայն ու միայն պահպանենք, այլ հակառակը պետք է փորձենք քարի վրա քար դնենք և մեկ քայլ առաջ անենք։ Ոստիկանության պետը կարևորեց ճանապարհային ոստիկանների շարային կեցվածքի, համազգեստի պատշաճությունը, կարգապահությունը։ Մենք պետք է ստիպենք քաղաքացիներին, այո, պետք է ստիպենք մեր վարքագծով, մեր կեցվածքով, մեր մոտություններով, մեր կողմից նրան ծառայություններ մատուցելով, պետք է ստիպենք մեր հարգելի համակարգացիներին, հայրենակիցներին, որ մեզ հարգեն։ Յուրաքանչյուրս պետք անենք այնպես, որ մեզ հարգեն, հարգելի իմ գործընկերներ։ Բարեխիղճ աշխատանք եմ ակնկալում ձեզանից։ Կարևորվեց խաչմերուկների թողունակությունը ավելացնելու, խցանումներն ու հապաղումները բացառելու ուղղությամբ ճանապարհային ոստիկանության աշխատանքն էլ ավելի արդյունավետ դարձնելու խնդիրը։ Նշվեց նաև, որ առավոտյան և երեկոյան ժամերին ծանրաբեռնված խաչմերուկներում ծառայությունը անհրաժեշտ է առավել ուժեղացնել, քաղաքացիների հետ շփումներում լինել հարգալից, նվազ վտանգավոր խախտումներ կատարած վարորդներին որոշ դեպքերում ներել։ Վալերի Օսիպյանը խիստ հրահանգ տվեց բացառել ցանկացած կոռուպցիոն դրսևորում ճանապարհային ոստիկանության համակարգում, ընդգծելով, որ այս ուղությամբ լինելու է հետևողական։ Բացառում եք ցանկացած տեսակի, բացառում եք ուղակի կոռուպցիոն դրսևորումներ, կոռուպցիոն էլեմենտներ, ուղակի բացառում եք, ով հասկացավ փառքու պատի, ով չհասկացավ, չեմ ուզում որևէ բան ասեմ, բայց իմ համար դժվար կլինի նայել իր ծնողի, իր երեխեքի, իր կնոջ աչքերի մեջ, ինձ համար դժվար կլինի, նայեք ես ձեզ զգուշացնում եմ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև ճանապարհային ոստիկանության գործառույթներին և երթևեկությանը վերաբերող այլ հարցեր եւս։ Վերադարձանք, արտակարգ թողարկումը շարունակվում է, իսկ մեր հյուրն է փաստաբան Արսեն Մկրտչյանը։ Պարոն Մկրտչյան, պարոն Օսիպյանը խոսեց կաշառակերության դեմ պայքարից, ինչ եք կարծում, դա ինչքանով կարդարացնի հենց այսօրվա իր ուղերձը, ինչքանով սպասենք կաշառակերության ավարտին, հնարավոր է նման բան մեր երկրում։ Գիտեք, մասնավորապես հենց առայությունն է, որտեղ որ խորհրդակցություն էր անցկացնում, ու մետ որ պարոն Օսիպյանը խորհրդակցություն էր անցկացնում, գրեթե այդ հարցերը արդեն իսկ բավականին մեծ ծավալով լուծված են, այսինքն այսօր ասել, որ ոստիկանը ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար կաշառք է ուզում,
ես չեմ հավատա, ճիշտ ասած, կարող են լինեն առանձին դեպքեր, բայց բոլորն էլ հասկանում են, որ տեսանկարանող սարքերը տեղադրելուց հետո ճանապարհային ոստիկանների աշխատանքը երևի թե անցել է ավելի շատ կարգավորել խաչմերուկները, չգիտեմ, ապահովել ինչ-որ երթևեկության անվտանգության, դպրոցների մոտ ծառայություն անցկացնել, այսօր ասել, որ ճանապարհային ոստիկանությունում այդպիսի շատ կոռուպցիա կա, այն ծավալներով, որ դրա դեմ առաջնահերթ պետք է պայքարել, ես վստահ եմ, որ այս խորհրդակցությունը միակը չի և բնականաբար մամուլին, ԶԼՄ-ներին հասանելի չի լինի այն խորհրդակցությունները, որոնք որ կանցկացնի կամ անցկացրել է Արտեմ պարոն Օսիպյանը օպերատիվ ծառայությունների հետ, զուտ ծառայության հետ, բացահայտումների հետ կապված հանձնարականները, որոնք տրված կլինեն, կարծում եմ, որ ինձ որպես նախկին սպայի, նախկին ոստիկանության աշխատողի այդ մասը ավելի հետաքրքիր էր և ի վերջո, և նաև որպես փաստաբանի, որտեվ այն հանցագործ կոչվածներին, այսպես օրենքը խախտած քաղաքացիներին մենք ենք իրավաբանական օգնություն ցույց տալիս, երևի թե այս առումով դա ավելի կարևոր ու հետաքրքիր կլիներ իմանալը, բայց հասկանալի պատճառներով մեզ դրա մասին շատ չեն ասի, իսկ ինչ վերաբերվում է կոռուպցիային մասնավորապես ընդհանրապես համակարգում, եկեք ձեռքներս դնենք խճի վրա ու ասենք ճիշտը, որ ոստիկանությունը ամենաքիչ կոռումպացված կառույցն է պետական կառույցների մեջ, և ես կարող ասում եմ մի բան, որ ձեր դուրը չգա կամ դուք ինձ հետ համամիտ չլինեք, բայց եթե համեմատականը անցկացնենք հարկային մաքսայինի հետ, եթե համեմատականը անցկացնենք նախարարությունների, թույլատրություն, լիցենզավորման ինչ-որ կառույցների հետ, բնականաբար վաղուց արդեն ոստիկանությունը կեսքայլ այնպես էլ արդեն ավելի առաջ էր։ Ես էլ խոսել, որ այո, եթե երկրի ղեկավարը, նոր ընտիր ժողովրդի վստահության քվեն վայելող վարչապետը տալիս է հանձնարարություններ կոռուպցիայի դեմ խստագույնս պայքար վահել, բնականաբար նմանատիպ հանձնարարականներ էլ դեպի ներքև պետք է իջացվեն նորանշանակ կառավարության առընթեր ծառայությունների պետերը, նախարարները եւ այլն։ Սա նորմալ է։ Բայց եթե դա եղել է, այսպես ասենք, եթե դա եղել է, հիմա ասում եմ, որ եթե շեշտվում է, որ պետք է կոռուպցիան վերացվի, ուրեմն տեղյակ ենք, որ այդ խնդիրը եղել է։ Ես ճիշտ ասած, տեղյակ ենք, որ այդ խնդիրը եղել է, կա եւ լինելու է, ցավոք սրտի, որովհետեւ կոռուպցիան միանգամից արմատախիլ չի լինում եւ կոռուպցիայի դեմ պայքարը դա ուղղակի մի հատ գրիպի դեմ վակցինացիայի պես ինչ որ մի բան չի, դա պետք է ամենուր ասել, որ ոչ միայն ոստիկանի խնդիրն է, դա նաեւ անհատի խնդիրն է։ Կոռուպցիան նախ եւ առաջ մենք միշտ երբ որ ասում ենք կոռուպցիա, չգիտես ինչի պատկերացնում ենք, որ պետք է պայքարել այդ վերցնողի ամիջապես այդ 2-3000 դրամ ճանապարհային ոստիկաննա գալիս մեր աչքերի առաջ։ Ես ձեզ ասեմ, ճանապարհային ոստիկանները վաղուց արդեն այդ 2-3000 դրամը չեն վերցնում, եթե կան վերցնողները, դրանք ավելի քիչ են, քան ստե չվերցնողները, այսինքն այդ պայքարն արդեն որոշակի առումով տվել է իր արդյունքները, բայց կոռուպցիայի դեմ պայքարը իմ պատկերացման մեջ նշանակում է մարդկանց գիտակցության վրա աշխատել, որ տալը, մարդու մտքով չանցնի այդ գումարը տալը, տեսեք զարգացած երկրներում, ոնց որ ընդունված է, չէ՞, մեր չինովնիկները շատ են ասում, զարգացած երկրներում ոչ ոքու մտքով չի անցնում կաշառել ոստիկանին, նրանք հասկանում են, որ դա ինքն իրանով արդեն պատժելի արարքը, դրա համար զերծ են մնում դրանից, եթե մենք աշխատենք կոռուպցիայի դեմ, նրա համար որ տալն էլ անթույլատրելի, առաջարկելը, ես չեմ ասում տալ, որ մի հատ նայել հələ վերցնի, այդ դա կլինի կոռուպցիայի դեմ ամբողջական պայքար և ոչ թե 1-2 ասենք մեր մոտ ոնց է ընդունված, չէ, ասում են այդ կաշարկը վերցնելու պահին բռնվեցին, և իսկ առաջարկելու պահին դեպքը։ Այո, ունենք, իհարկե, դա նույն ձևի կաշակտվողը, նույն ձևի պատասխանը, նույն ձևի հանցագործը, ոնց որ որ կաշակ վերցնողը։ Որպես փաստաբան, ինչ փոփոխություններ կցանկանայիք տեսնել
Ես ճիշտ ասած մի քիչ խոսեմ ավելի գլոբալ, ես ճիշտ ասած կուզենամ օգտվեմ առիթից, մինչև որս մեր օրենսդրական փոփոխությունները եղել են հետևյալ տրամաբանությամբ։ Անենք այս օրենքի փոփոխությունը, որովհետև սա եվրոպական երկրներում այդպես է, եւ դրա համար ծրագրեր կբերենք, այդ ծրագրերի տակ մեզ գումար կհատկացնեն։ Երբեք չեն արվել իմ կարծիքով կամ իմ տպավորությամբ չեն ընդունվել այնպիսի օրենքներ, որով որ հաշվի առնեն հարկատուհի շահը։ Ասենք թե տեսեք, այս վերջերս շատ ակտիվ քննարկվում էր ընտանեկան բռնությունների դեմ այսպես կոչված օրենքը, եւ այդ օրենքի շուրջ բոլորս մի տեսակ ասացինք մեր արժեքներին դա դեմը ոնց կլինի երեխան, բայց ոչ ոք ուշադրություն չդարձրեց, որ այդ օրենքով պետությունը իր վրա այնքան պարտականություններ ա վերցնում, որ իրականում չի կարող կատարել, հնարավոր չի կատարել։ Ես մենք հիմա շատ ենք խոսում, փաստաբանները շատ ենք ասում, որ կալանավորումները, սանկցիաները անհամաչափ են եւ արդարացված չեն, բայց եկեք այդ հարցերին, այդ օրենքները, այդ փոփոխությունները առաջարկելիս նայենք հարկատուի աչքերով։ Մենք ունենք դեպք, օրինակը ձեզ բերեմ, 177 հոդվածով դատապարտված անց, որը որ գողացել է 2 թե 3 կիլոգրամ խոզի միս, որը պատճառած վնասը 10,000 դրամ էլ չի, եւ ստացել է կալանք 2-3, հիշում եմ այդ դեպքը, հիշում եք, չէ, այդ դեպքերը։ Այսինքն մի կալանավորին մեկուսարաններում կամ ազատազրկման վայրերում պահելու վրա ծախսում է մոտ 200,000 դրամ, եւ դատավորը շատ ազնիվ դատական ակտ է կայացնում, ոչ մի կոռուպցիա չկա տեղ, ոչ մի ոնց որ ասա չարաշահում չկա, եւ ասում է դու առնվազն 2 տարի, սա էլ մինիմալ պատիժն է, պետք է ստանաս, որովհետեւ ապօրինի մուտք ես գործել տարածք, այդ 2 տարին տալիս է, ասում է դե սրանից ներքև չէ էլ կարող տայ, բայց ոչ ոք չի հարցնում հարկատուին, հարկատու դու համաձայն ես, որ մի քո նման ուրիշ հարկատուին ընդամենը 10,000 դրամ վնաս պատճառած եւ այդ վնասը հատուցած անձը շարունակի կրել էս կալանքը, այսինքն քո հաշվին, դա մեր հաշվինա։ Կամ մի ուրիշ բան, քաղաքացու պաշտպանվածության խնդիրը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ըստիս ընդհանրապես արտերկրում պաշտպանված չի, չկա վիճակագրություն, չգիտենք թե որ երկրում քանի ՀՀ քաղաքացի է կալանավորված, քանի ՀՀ քաղաքացի է կրում կալանքները, եւ որոնց հետ բերելը, Հայաստան բերելը, մոտավորապես ես կարող եմ թվերի մեջ իմը սխալվում, բայց իմ ունեցած տեղեկություններով մոտ 200 դիմորդին կալանքը կրելու ՀՀ քաղաքացիներից, որ տեղափոխվեն Հայաստան, բավարարվում է 5 կամ 6-ը։ Այսինքն, սա պատկերացնում եք, սա կան դեպքեր, երբ որ ՀՀ քաղաքացին դատապարտված է, օրինակ Ռուսաստանի Հանրապետությունում, իր նկատմամբ արդեն որոշում կա, որ նա Ռուսաստանում անցանկալի անձ է, այսինքն ազատման օրը նրան դեպորտ են անելու, ուղարկեն Հայաստան, եւ այդ քաղաքացին դիմում է Հայաստան տեղափոխվելու համար, արդարադատության նախարարությունը ասած քննում է այդ հարցը, չէ, նպատակահարմար չի այս քաղաքացու տեղափոխ, այո, դրանք հանցագործներ են, այո, բայց ու՞ր պետք է բերեն այդ մարդկանց, պետությունը չպետք է մտածի։ Համաձայն եմ, սա անվերջ թեմա է, հուսամ եւս մեկ անգամ մենք կհանդիպենք եւ կշարունակենք մեր զրույցը, շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք։ Փաստաբան Արսեն Մկրտչյանն էր երկրին այսօրի արտակարգ թողարկման հյուրը, ով ներկայացրեց նաեւ իր տեսակետը իր առաջարկները տիրող իրավիճակում դրական փոփոխություններ արձանագրելու համար։ Երկրին այսօրի այս թողարկման համար էլ թերևս այսքանը, սակայն կարճատև դադարից հետո իմ գործընկեր Դավիթ Սարգսյանը երկրի հարցահաղորդաշարի տաղավարում եւս հյուրերի հետ կխոսի առավել հետաքրքիր թեմաներից։